Վերջին ժամանակներում Նինոս Մինդայում վերանորոգված հայոց քարտլոս բուրակի ու երիտասարդական պալատի հարակից տարածքի վերջնական աշխատանքները չեն հասցվել ավարտին, այնուամենայնիվ այն ծառայում է իր նպատակին։ Օրվա յուրաքանչյուր ժամանակահատվածում այստեղ ինչպես մանուկների, այնպես էլ մեծահասակների ու հատկապես սերերի ամենասիրելի վայրն է դարձել, ու նրանք իրենց ազատ ժամանակ անցկացնում են գեղեցիկ ու հարմարավետ տարածքում։ Որ ճիշտ ասեմ, շատ ճիշտ նախաձեռնություն է և կերազանց հանգստի կոդի է։ Ապրին նախատեսողներն էլ, կառուցողներն էլ, շինարարներն էլ վաղեմում ասում էին, շինարար է շինարար, ապրի երկար ու երկար։ Այս գործակատարողները թող երկար ապրին։ Գումարած դրան, մի բան ասեմ, որ հավաքվենք հատկապես ծերերս, նստենք, օրինակ, իմ վաղեմ ընկերոջը, դեռ 80-ական թվականներին է տեսել Մոսկվայում։ Այս պարկը լինելուց հետո, երկրորդ անգամ ազնվազն այստեղ տեսա, նկատեցի, փաթվեցին, կրկախառնվեցին, կնացինք մի բաժակել, ընդունեցինք, ասենք մեկս մյուսի շնորհակալ ենք և այլն, այսօր էլ փառկամեցածին, նստել ենք այս գեղեցիկ անկյունը, դոմինո ենք խաղալու։ Լավ է, լավ է իդրիկ գեղեցկանալը, ժողովրդին քալը լավ է։ Երեխաների համար հետաքրքիր է ամեն մանրուքը, ցայտ աղբյուրից ջուր խմելուց մինչև հեծանիվով ու ինքնագնացով սահելը։ Չնայած որ պարկը դեռ չեն վերականգնել, բայց մենք այնտեղ գնում ենք, խաղում ենք, հեծանիվ ենք վարում։ Այո, մեզ շատ դուր է գալիս, այնտեղ շատ հետաքրքիր է անցնում օրերը։ Կուզենայի, որ քաղաքի մեջ էլի լինեին այդպիսի վայրեր, որ մեր քաղաքը գեղեցիկ լիներ և ավելի հարուստ։ Ես Կերթան պարկ հանգստանալու, այնտեղ շատ լավ է, շատ սիրուն է, ես երբ որ հոգնում եմ դրսից, միշտ գնում եմ այնտեղ հանգստանալու, հետո շարունակում եմ ճանապարհը։ Ես շատ եմ ուզում, որ էլի տենց շատ լավ տեղեր լինեն և շատ եմ ուզում, որ մեր քաղաքը շատ գեղեցիկ լինի և զարգացած։ Մեր քաղաքի գեղեցկուհին շատ գեղեցիկ է նաև գիշերային ժամերին, չնայած այն բանի, որ արդեն եղանակները ցրտել են, այնուամենայնիվ շատերն են նախընտրում զբոսնել այստեղ ու զմայվել գիշերային լույսերի կախարդանքով։